Ne motosunu Türkiye yandı. Bu işte Türkiye navrili lav mefet peyle navrili şatsı gel. Da to anı jogurt mer. Portsaketler partavarın haskana pençe dedim Türkiye yom. Yer inçpes tareli et yetri het. Hara bölüsüne unena kam çunena. İnçpes çunena. İnç pahin unena. Yer inçpes unena. Ay hara bölüsüne bu pesi nabasti ko yetri azgayın şahedi. Da çin şahana kum. Roman samar inçpes roman kim kaptı. Morana տասնի թվականի դեպքերը, ասենք 15 թվականի մասին եթե հետաքրքրի։ Թուրքիայում թեև այդ ամեն ինչ որ եմ նշեցի, ցեղասպանության մասը փոսելը խնդիր չի։ Որևէ մեկը դες, որևէ մեկը այս հանդիպման ժամանակ, այսպես ասեմ, խնդիր չունեցան այն արտաբերելու ցեղասպանություն բառը, կամ ասելու որ այո, հայոց ցեղասպանությունը ենթադրենք խնդիր է, որը պետք է ենթադրենք հիմա թողնենք, կամ չթողնենք, կամ այսպես մտնենք, կամ այնպես մտնենք, բայց որպես այդպեսին տեսնել, որ մերժողականություն, ինչպես որ հաճախ մեզ մոտ են ասում, նման բան չկա։ Այո, այդ Էրդողան ունի խնդիր այդ առումով, սա մի փոքր ուրիշ պատմություն է, թե ինչու են իրենք քաղաքականության մեջ օգտագործում ցեղասպանության թեման եւ ինչպես են օգտագործում, դրա համար ես ժամը չեմ ունի, եթե հարցեր չունեմ։ Թուրքիա-Ադրբեջան հարաբերությունները կատարյալ ասիմետրիա դերում ընդ նաեւ այդ հարաբերությունը։ Թուրքերը շատ ուշավոր են Ադրբեջանի նկատմամբ, բոլոր անխտիր նշեցին, որ Ադրբեջանը միանշանակ պրոգրեսական երկիր է, ավելին իրենք համարում են, որ ինքը ՀԻՊ-ից հետո դարձավ ուղղակի անկանխատեսելի պրոգրեսական երկիր, երբ որ Ալիև Բորը բերեցին իշխանության, ըստ իրենց ռուսները բերեցին իշխանության, Ալիև Բորը փոփոխի ուժեղացնել իրենց հարաբերությունը։ Ես հանդիպում ունեցի նաև այնտեղ ադրբեջանցիների հետ, ովքեր որ աշխատում են Անկարայում, համալսարանականներ եւ երկուսաբաններ, եւ իրենց հետ էլ փորձում են հասկանալ, որ Թուրքիայի ասածը իրենք իսում են դադրեն։ Պետք է ասեմ, իրականում շատ տարբեր են Թուրքերն ու ադրբեջանցիները իրենց պատկերացումներով, բայց այո, իրենք համաձայն են այն մտքեր, որ անգամ մենք գիտենք կամ ոնալ չգիտեն, որ Թուրքիա եւ Ադրբեջանի մեջ կա վիզային ռեժիմ։ Մի բանը, որ չկա Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Եվ ավելին, իրենք հարկային դաշտում ունեն լուրջ խնդիրներ, որովհետեւ Ադրբեջանը լուրջ հարկեր է դնում թուրքական ապրանքների վրա։ Այսինքն այն պատկերացումները, որ Թուրքիան եւ Ադրբեջանը այդպես մի նույնն են, ասում են Թուրքիա հասկանում է Ադրբեջանը, բնավ է։